Հարմարություն, ես որքան հասկացա ձեր խոսքից և նաև հարցու պատասխանից էլ, ըստեղության դուք ինչ եք ասում, ասում եք, պետ եկամուտների կոմիտեն պատշաճ կատարում է իր աշխատանքը, օրեկան կարողանում ենք 500 մեքենա սպասարկել, և հիմա բերել եք բարձրացում պահպանման վճարը, բարձրացնում եք, դուրքը բարձրացնում եք, ինչը նշանակում է, որ շատանալու են արագ մաքսաձերծման համար ցանկություն հայտնողները, բայց հակասեցիք ինքները ձեզ, եթե այսօր 500-ը սպասարկում եք հազիվ մի կերպ, և որ դարձավ վաղը 1000 մեկ օրվա մեջ, մարդիկ պահանջելու են, որ արագ անեմ, որովհետև շատ պիտի վճարեն, չէ՞ ըստ տրամաբանության, է դուք ո՞նց եք հասնելու, հետևաբար եթե ձեր նպատակը ֆիսկալ չէ, ապա այս ձևով ձեր խնդիրը չի լուծվում, ավելին բեռը ավելացնում եք ֆինանսական ավտոներկրողների վրա չհիմնավորված պատճառով։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մինասյան, ես ասեցի մենք կարող ենք սպասարկել 500, 500 փաստացի չի սպասարկել, նաև հիմնավորման մեջ է դրա մասին գրած, մինչև 160 մեքենա այսօր գալիս է Հայաստան, բայց 130-ն մոտարպես օրեկան ներկայացվում մաքսաձերծման, ու այդ տարբերությունը բերում է այդ մեքենաների կուտակման, սա է եղել նախագծի նպատակը, որպեսզի կուտակում չլինի, ասացի, որ մենք պատրաստ ենք, հնարավորություն ունենք 500 մեքենա սպասարկելու, բայց այդ 500 մեքենա կարող է այսօր, եթե հնչում է պետական եկամուտների կոմիտեի սպասարկման տակատի, դա միայն ժամանակավոր ներմուծող մեքենաներն են, որոնք իրենք ժամկետ ունեն կավատվեն, բայց այն մեքենաները, որոնք գալիս են, հիմնականում մնում են ավելի երկար ժամանակ, քան կարելի ավելի շուտ իրանք ներկայացնեին մաքսային ձևակերպման, այդ թվում մաքսային մարմինը հնարավորություն ունի իրան սպասարկելու և վաստողնելու, հետևաբար իմ ասածը չի հակասում են աղափանին, որ դատակ դրած է, այսինքն մենք այսօր ունենք հնարավորություն սպասարկելու, դիմողները չեն գալիս, իրանց ավելի ձեռք է տալիս, որպես ստայանք այնտեղ մեքենան կանգնի։ Շնորհակալություն։ Արձագանք։ Տեսեք, ախր իսկապես ես էլ եմ ականատես եղել բազմաթիվ բողոքների, և պարոն Ավետիսյանը, որ ասեց, և տեղում են այցելել մեր պարգամավորները, տեսել են խնդիրները, վարչարարության առումով ձախողումները, ձախողումներ, բնական ու տրամաբանականը չէ, որ ներկրողը օր առաջ ուզում է շուտ ձևակերպի հանի մեքենան ընդդեմից, հիմա ձեր ասացը հակասում է բնական շահագրգռվածության մոտեցմանը, մարդը չի ուզում, չէ, ամիսներով թողինդը, ուզում է շուտ ձևակերպի հանի, հետևաբար եթե շուտ չի ստացում ձևակերպելը, նշանակում է օբյեկտիվ և բազմաթիվ վարչարարության տեսակետից սուբյեկտիվ վարկագծի պատճառով է լինում, իսկ որ ասում եք չի լինում, այդ նույն տրամաբանության հաշվարկով 1.5 միլիարդ փող է անում, եթե այդքան էլ փոքր չի, որ ասում եք ֆիսկալ նպատակ չի հետապնդում, էլի, այսինքն դա բերում է շատ լուրջ հետևանքների թե ներկրողների համար և թե նաև ձեր վարչարարության տեսակետից։ Շնորհակալություն, բանամ արձագանք եմ, շնորհակալություն, պարոն Մինասյան, ճիշտ ասած, այն հանգամանքը, որ իրենք չեն ներկայացնում, ասենք կանգնա ավելի ձեռքը տալի կանգնի կանգնի ներկայացնի մաքսային ձևակերպման, ինք իրատակ նաև ունի օբյեկտիվ իրականություն, դա հեռու չի իրականությունից, մեր ասածն էլ հեռու չի, ներմուծող եթե բերել է օտարելու համար այդ մեքենան, քանի դեռ չի գտել իր կնորդին, որին պիտի օտարի, իրան ավելի ձեռա տալի պահի այնտեղ, ինչ եթե մաքսաձևից տանի ավելի մեծ ծախսաններով պահելու համար, այդ մեքենաները մնում են կանգնած այնտեղ, դրա համար մեր առաջարկը հետևյալն է, մենք ոչ թե ասում ենք մենք ֆիսկալ նպատակի հետ հետապնդում ու այսօր կանգնակայանվող մեքենաները բազապատկենք Թուրքի թվականակով ստանանք, թե ինչքան եկամուտներ ենք ունենում, չէ, մենք ասում ենք Թուրքը բարձրացնելով մենք շահագրգռելու ենք, որ գան մաքսային ձևակերպման ներկայացնեմ մեքենան, մենք ունենք հնարավորություն սպասարկել ու կարող ենք սպասարկել, և այդ պարագայում առաջորդն էլ չեն գանձելու ավելին, իսկ այսօր առաջորդը գանձում է Թուրքը, այդ պարագայում մենք կարծում ենք, որ նախագծով առաջարկող կարգավորումը, իհարկե, եթե քննարկենք այլ կարգավորում, կգտնենք ավելի նպատակային, նպատակին ծառայելու է, շնորհակալություն։